Ողջույն, ուշադիր հետևեք մեր հաղորդման ընթացքին։ Այսօր բացահայտելու ենք տարվա լավագույն երիտասարդ դերասանուհուն՝ Տաթև Ղազարյանին։ Ովա։ Բարև ձեզ, հայկական երկրորդ հեռուստալիքն է, չէին սպասում հաղորդումը Տաթևիկ։ Բարև ձեզ։ Ձեզ ինչպես պատրաստ։ Համեցեք, ես գրում եմ գործի արդեն։ Ուսմոկանի շտպարություն ստեղծեց, ուրդ ինչ որտեղից իմացել ես։ Չէ, ինչ իմացել։ Պատրաստ սպասում ես մեր։ Չէ, ես դուրս եկալ եմ, թե եկեք, բայց ոչ ինչ։ Համեցեք, բարի լույս։ Ընդմիջենք մի պատ և կշարունակենք։ Հա, շատ լավ։ Շարունակենք։ Եվ այսպես ինչպես է ապրում տարվա լավագույն դերասանուհին, ինչ պայմաններում։ Շատ լավ է ապրում, շատ լավ պայմաններում է ապրում։ Մայրիկիս հետ եմ ապրում այս բնակարանում, արդեն 9 տարի է այստեղ ենք ապրում, բայց վարձով ենք ապրում։ Մեր բնակարանը չի։ Տարվա լավագույն դերասանուհին վարձով է ապրում։ Երիտասարդ դերասանուհին։ Երիտասարդ, հա։ Ոնց է որ տարվա լավագույնը լինեի։ Արդեն վարձով չլինեի։ Բայց շուտով երևի մի տարուց արդեն ես կունենամ իմ բնակարանը, որտեղ շենքը կառուցվում է։ Անցնում ես։ Ոչ։ Ես բնակարան եմ գնել այդ երիտասարդ արվեստագետների համար, որ կառուցվում է այդ շենքը։ Պատմում դրասաններն այնքան էլ վատ վիճակում չեն, եթե կարողանում են բնակարան գնել։ Համենայն դեպս համազգային թատրոնում լավ վիճակում են։ Գիտեք։ Այո։ Ինչ որ ծրագիր կա, որտեղ բնակարան են հատկացրել, համաչելի։ Այո, նախագահի ծրագիրն է եւ մաչելի բնակարան երիտասարդ արվեստագետներին, թատերական գործիչների միության անդամներին, այդ ծրագրով գրանցվեցի եւ ընթացքի մեջ է արդեն շենքը կառուցվում է, ըստ խոստացվածի մյուս տարվա մայիսին շենքը պատրաստ կլինի արդեն։ Ես մտածում եմ դուք մի տարուց կգաք, բայց մի տարուց էլ կգաք ուրեմն։ Չէ, մեզ անընդհատ գրում են, ասում են տարվա լավագույն երիտասարդ դերասանուհին լուսաբանեք, ուզում ենք տեսնենք, ինչպես է ապրում, դե հիմա սկսի։ Դե, այսքանը ասեցի, խնդրեմ։ Այստեղ ես ծնվել, այս թաղամասում, այստեղ մեծացել։ Ոչ, ես 9 տարի է, ինչպես նշեցի, որ այս թաղամասում եմ ապրում։ Մինչ այդ ես Երևանի շատ թաղամասերում եմ ապրել, քանի որ վարձով էինք բնակվում, այդպես ստացվեց մի թաղամաս։ Այս տունը ամենաերկարն է, որ մնացել ենք ու շատ-շատ սիրում ենք այս տունը, շատ հարազատացել ենք։ Իսկ ծնվել եմ ես կենտրոնում, կինոնայրիում եմ ծնվել։ Այդտեղ է։ Այն երբ որ ինտելիգենցիան այնտեղ վաճառեց, տեղափոխվեց ծայրամասը։ Այո, փոխանակեցին բնակարանները, ինչ որ այդպիսի բաներ եղավ։ Ծնվել եմ այնտեղ, հետո Կոմիտասում ենք երկար ժամանակ ապրել, դրանից հետո արդեն Երևանը մեր տունն է։ Հասկանալի։ Եվ քանի սենյակ է։ Համեցեք։ Ուրեմն բնակարան ինքը մեկ սենյակ է կոչվում, մեկ սենյականոց բնակարան է, բայց այնպես ստացվեց, որ ես դարձրել եմ մեկ սենյականոց բնակարանը 3 սենյակ։ Հիմա բացատրեմ ինչպես։ Այստեղ փոքր կոչվում է, ոնց հայերեն չգիտեմ, նիշա է կոչվում, սա իմ սենյակն է։ Սպասիք, գնանք։ Գնանք։ Նախ պատմիր, թե այստեղ ինչ ունես, հետո գնանք։ Այո, սա մեր հյուրասենյակն է, որտեղ շատ հաճախ ունենում եմ հյուրեր, գրեթե ամեն երեկո իմ ընկերները ինձ հետ են կամ ինչ որ ծանոթներ, բարեկամներ, բայց հաճախ ենք հավաքվում, եթե իհարկե ես տանն եմ։ Ինչ ունեմ ձեզ այստեղ պատմել։ Ինչ կանոն հավաքվում եք, քննարկում եք ներկայացում, թե նոր ապագա պլանները, թե վերջերս դու վերադարձել ես Եվրոպայից, ես հետևում եմ։ Այո, վերջին մի 15 օրը քննարկումները այդ թեմայով են, որ Եվրոպայից եմ վերադարձել եւ իմ տպավորությունների մասին եմ կիսվում ընկերներիս հետ։ Քննարկում ենք ինչեր տեսա այնտեղ, ինչը ինձ դուր եկավ, ինչը դուր չեկավ։ Անտանելի տեղ է Եվրոպան։ Այո, համաձայն եմ քեզ հետ, լրիվ կիսում եմ քո կարծիքը։ Ինձ համար ընդհանրապես աշխարհում Երևանից լավ տեղ չկա։ Այո։ Պադիլին ջանը։ Լավ, Հայաստանից։ Բայց ապրելու համար Երևանը հաստատ։ Շատ տպավորիչ էր Եվրոպայում այդ ամեն ինչը տեսնելը, այսինքն իրենց մշակույթի հետ ծանոթանալ, շատ գեղեցիկ վայրեր, շատ լավ բաներ տեսնել, բայց ինչ վերաբերվում է ապրել, ես Այդպես օրենքներով ապրել դու այնտեղ չես կարող, չէ՞։ Օրենքները ինձ չեն հանգարում, չէ, ինձ հանգարում է, որ Չէ, չէ, դա ինձ չի խանգարում։ Ես այստեղ էլ հնարավորինս օրինապահ եմ ապրում։ Ոնց է տարքիրը։
հայ երիտասարդ դերասանուն ինչու չէր ապրի Եվրոպայում, եթե առաջարկ ունենար այնտեղ աշխատել։ Որովհետև հայ երիտասարդ դերասանուհին իմ կարծիքով Եվրոպայում ոչինչ չունի անելու։ Չոր դու տարօրինակ դերասանուհի ես, սերիալներում չկաս, Եվրոպայում չես ապրում։ Պատճառները ո՞րն են։ Ես պատճառները, գիտեք, ինձ համար այնքան բնական է այդ ամեն ինչը, որ ես նույնիսկ չեմ մտածում, ի՞նչ պատճառ։ Ո՞նց կարող է պատճառ գտնեմ, որ չգնամ Հայաստանից։ Հայաստանում եմ ես ապրում, սա իմ տունն է, սա իմն է, ես այստեղ տեր եմ ամեն ինչի։ Դա փորձեմ քեզ ճնշել, որքան ես դու վճարում այս տան համար, հա, ամիսը։ Ես այս տան համար շատ մատչելի եմ վճարում, ինչ այլոց։ Մատչելի, մոտապես մի 100,000 դրամի մոտ։ Ոչ, բավական մատչելի եմ վճարում։ Լավ, 60,000 դրամ։ Ոչ, ոչ։ Լավ, 9,993 դրամ։ Այդ ստարում ինչ-որ բան տենց արժի, ինչ-որ խանութի գին ասես։ Չէ, Տաթևիկ, ես կարծում եմ դու քո աշխատավարձի կեսը վստահորեն վճարում ես այս բնակարանի համար։ Իսկ մյուս կեսը քո փոխադրվելու, հա, այստեղից տրանսպորտով հասնել կենտրոն, թատրոն, թատերական ինստիտուտ։ Բա հետո։ Բայց դրա համար ես միայն թատրոնում չի որ աշխատում եմ, Սուրեն ջան։ Ես աշխատում եմ նաև հեռուստատեսություններում, իհարկե չեմ նկարահանվում, բայց զբաղվում եմ իմ շատ սիրելի գործով, իսկապես արդեն 12 տարի է, գուցե մի քիչ ավել, հեռուստատեսություններում, տարբեր հեռուստատեսություններում զայնագրություն եմ անում, կրկնօրինակում ավելի ճիշտ հայերեն, հիմնականում մուլտֆիլմեր, մանկական ֆիլմեր, նաև գեղարվեստական լուրջ ֆիլմեր եմ շատ կրկնօրինակել եւ անում եմ շատ մեծ հաջողիկով այդ աշխատանքը։ Ես ընդհանրապես ունեմ մի հատ այսպես օրենք ինձ համար, ինքս ինձ համար սահմանած, որ այնինչ ինձ հաճույք չի պատճառում, ես չեմ անում, որքան էլ դա գայթակղիչ լինի, թե գումարային, թե ապրեմ Եվրոպայում կամ չգիտեմ ինչ, դա տենց բաները ինձ չեն գայթակղում։ Նաև դասավանդում եմ Երևանի տարածաշրջանային թիվ 1 քոլեջում, այնտեղ դերասանական բաժին կա բացված, որտեղ ես բեմական խոսք եմ դասավանդում։ Գիտես։ Ավակ դպրոց է, էլի գալիս են, որ որոշում են դերասան դառնալ հետագայում, այդ մի 3-4 տարին ես իրենց դասավանդում եմ։ Դες 4-5 տեղ աշխատում եմ։ Գիտես, գիտես, ես արդեն վերջ։ Սպառեցիր։ Սպառեցի։ Գայթակղելուց էին խոսում, իսկ ես չեմ հասկանում, դու ինչ որ տղամարդու ինքդ չես գայթակղում։ Ես գայթակղում։ Այո, որպեսի ընտանիք կազմել կամ քեզ չեն գայթակղում։ Սուրեն ջան, դե երբ որ ընտանիք կազմեմ, այդ մասին կիմացվի արդեն, բայց թե ինչպես եմ ապրում, ինչ ընթացքով։ Ուր է այդ տղամարդը։ Ուր է այդ տղամարդը։ Ուր է։ Չգիտեմ դեռ ուր է, ազնվորեն չգիտեմ դեռ ուր է, դեռ չկա, բայց սպասում ենք, մեծ սպասելիքներ ունեմ, որ կհանդիպեմ նրան, ում որ պետք է, իսկ ում որ իսկապես պետք է հանդիպեմ։ Ներկայացումներից հետո առաջարկություններ, նամակներ, սիրո խոստովանություններ չեն լինում, ծաղիկներ։ Տարբեր բաներ են լինում կյանքում։ Որն է քո պահանջարկը հայ տղամարդու, որ չես կարողանում գտնես, ինչպիսին նա պետք է լինի։ Լավը պետք է նա լինի։ Իսկ դրա մեջ շատ-շատ բաներ են թաքնված, ես չեմ կարող ասել ինչ որ մի բնավորության գիծ կամ արտաքինում ինչ որ մի տեսակ, որ որն ինձ կգայթակղի կամ ում ես կսիրեմ։ Ես պարզապես իսկապես պիտի սիրեմ, այլապես առանց սիրո երբեք ընտանիք չեմ կազմի։ Իսկ ինչպիսի տղամարդու պետք է ես, որը լավ աշխատանք ունի, որը ապահովված է, հա, որը դրանք շատ կարևոր բաներ են երկրի համար։ Դա էլ կարևոր բան է, բայց շատ ավելի խորը ու կարևոր բաներ կան։ Ինձ համար կյանքում առաջնահերթը գուցե ծիծաղելի կամ տարօրինակ հնչի, բայց բարությունը։ Իսկապես ես շատ մեծ տեղ եմ տալիս բարության։ Իսկ արվեստի բնագավառից պետք է լինի, թե պարտադիր չէ։ Պարտադիր չէ։ Նույնիսկ ցանկալի էլ չէ։ Ցանկին չէ։ Չգիտեմ, որովհետև արդեն ես ինքս այդ ասպարեզի մեջ եմ, երևի հերիք է։ Մենք ինքներս սերում ենք դերասանների ընտանիքից ու ինչ որ միշտ մեր ընտանիքում բոլորը դերասաններ են, շուրջ բոլորը։ Բայց այդ դեպքում չէ՞ դու կարող ես քո պրոֆեսիոնալ գործունեությունը շարունակել։ Միգուցե եթե ուրիշ բնակավարից լինի, ասի նստի տանը եւ վերջ, երեխաներով զբաղվի։ Չէ, չեմ կարծում, դա մարդու տեսակ է։ Ես ճանաչում եմ արվեստագետներ եւ դերասաններ, որոնք միևնույնն է իրենց կանանց ասում են նստի տանը եւ երեխաներով զբաղվի։ Մասնագիտությունը կապ չունի։ Տեսակ է տղամարդու, որը կամ այդպեսին է կամ ոչ։ Հետաքրքիր բաներ ունես, ներկայացու տեսնենք։ Ներկայացնեմ սիրով, սա այդ փոքրիկ սուվենիրներ կամ ինչպես ասեմ, այդպիսի բաներ են, հուշանվերներ, որ ես բերում եմ այն քաղաքներից, որտեղ լինում եմ։ Ոչինչ տենց չեմ բերում ուրիշ քաղաքներից, ուղղակի որ հիշեմ հուշ, սա Լիբանանից է,
արդեն գրված է վրան, սա Բերլինից, հենց որ վերջերս է վերադարձել։ Սովորաբար աղջիկները թանկարժեք խանութներից հագուստ են բերում, երբ որ այնտեղ զեղ չէ լինում, դու փաստորեն այսպեսի բան ես բերում։ Ոչ, ես միայն բերում եմ օծանելիք ինձ համար, հատկապես այնտեղ չեն կեղծում, հասկանում։ Սա Հռոմից 2 տարի առաջ Իտալիայում նաև եղա, որի իմ եղած երկրների մեջ դեռևս քաղաքների մեջ ամենա-ամենա-տպավորիչ, այո, այո, այո։ Սա դե Փարիզ արդեն հասկանալի է, սա էլ Մոսկվայից։ Հյուրախաղերով եղանք Մոսկվայում, Լիբանանում։ Բավականին շատ երկրներ եք եղել։ Դեռ շատ չի, բայց վստահ, որ շուտով ավելի շատ կլինի մեր հյուրախաղերը, արդեն այսինքն ծրագրեր կան։ Եվ այս նկարն էլ շատ կուզենամ, որ նկարեք, ես ինքս շատ սիրում եմ գեղանկարչություն, եւ այս անգամ Փարիզում եղա Մոնեի այգում, տուն թանգարան եւ իր այգին, որտեղ ինքը ստեղծագործել է։ Փարիզից մի քիչ հեռու էր, բայց գնացինք ու այնպիսի տպավորություն էր, որ անբացատրելի։ Ես ինքս ասում էի, որ տաղանդել չունենաս այս այգում նստելով, հաստատ մի բան կանես։ Բայց 14 եվրո վճարեցիր, բարձացար, չէ՞, Էֆել։ Ոչ։ Ինչու՞։ Որովհետեւ ես բարձրությունից վախենում եմ։ Ընդամենը դրա համար։ Հա, բայց տակը կանգնեցիր։ Իհարկե, մի քանի անգամ կանգնեցի։ Ես շատ երկար ժամանակով էի այս անգամ մեկ ամիս ապրեցի Փարիզում, եւ արդեն այնպես սովորական էր դարձել։ Հենց շատ լավ տեղ էի ապրում, Լուվրին հենց մոտիկ, Բակներ։ Իջնում էի Բակ, Լուվրի Բակում։ Դե Լուվրը բավականին մեծ է, այնտեղ հա կենտրոնում էի ապրում։ Կիլոմետր զբոսնում եմ։ Չէ, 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 4-5 չէ։ Իմ տարածքի այգում էի զբոսնում։ Ինչն է, որ Փարիզում քեզ դուր չեկավ, կամ ինչը այսպես նյարդայնացնում է այնտեղ, ինչ որ մի բան կա, թե ոնցով որ Երևանում նյարդայնացնում։ Ինձ Երևանում ոչինչ չի նյարդայնացնում, գրեթե։ Ինչն է նյարդայնացնում Փարիզում նյարդայնացնում է, գիտեք, հիմա ասեմ, այդքան էլ շատ չէր որ նյարդայնացնում, ինչու, որովհետև ես գիտեի, որ ես այնտեղ հյուր եմ, աշխատում եմ ու շուտով պիտի վերադառնամ, հա շատ անձրևոտ ամիսերի միջալոց հակառակի պես, մի քանի օր արև եղա, որը շատ լավ էր, բայց մարդիկ ոնց որ անհող ու ջուր լինեն, անհող ու ջուր լինեն, մենք այդքան տենց սովոր չենք, մենք շատ ավելի սիրով ենք շփվում, շատ ավելի, չգիտեմ, ես շատ եմ սիրում հայերին, մեզ բոլորիս։ Թատրոնն էլ առանձնապես զարգացած չի այնտեղ։ Ասեմ, ես ոչ թե զարգացած չի այնտեղ, մի քիչ շատ պատասխանատու հայտարարություն կլինի, որ նման բան ասեմ, բայց ես մի քանի ամբողջ համանապակվում է պերոցիզմի, կաբարեների, այսպես։ Չէ, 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 թատրոններ շատ կան։ Ես լսեցի, որ Փարիզում ամեն երեկո 2000 ներկայացում են խաղում, ամեն երեկո։ Ամեն քայլափոխին թատրոն էի տեսնում ես, թատրոնի շենք։ Փոքրիկ թատրոն։ Փոքրիկ թատրոններ։ Մենք որ թատրոնում որ խաղում էինք, այգու մեջ էր, մեծ այգի էր, եւ այդ այգում կար 7 թատրոն։ Մեկը պարային թատրոններ եւ 6 դրամատիկ թատրոններ։ Դա արդեն շատ հաճելի է, բայց այդ 2000 ներկայացումից, որ սենց մաղես, ես չգիտեմ, ճիշտ է, ես շատ չեմ նայել, քանի որ մենք էլ ամեն օր գրեթե խաղում էինք, ես հասրել եմ Փարիզում նայել 2 ներկայացում։ Մեկով շատ ոգևորված եւ հիացած եմ, դա Պիտեր Բրուկի վերջին ներկայացումներ, վերջին բեմադրություններ իր իսկ թատրոնում Փարիզում։ Երջանկություն ունեցանք, իրեն էլ հանդիպեցինք հենց այդ օրը, լուսանկարվեցինք եւ իսկապես հրաշալի ներկայացում էր։ Սևեր էին խաղում, շատ պրիմիտիվ աֆրիկյան պատմվածքի վրա արված ինչ-որ ներկայացում էր, ոչ դասական պիեսը, բայց շատ հաճելի էր։ Իսկ մի ներկայացում էլ նայեցինք հռչակավոր Օդեոն թատրոնում, միայն հենց այդ թատրոնը տեսնելու համար արժեր գնալ, դա հաստատ։ Իսկ ներկայացումը խաղում էր Էլի Հանրայի դերասանուհի Ջուլիետ Բինոշը, առանձնապես հավատացեք, շատ լավ էր արված, մաքուր էր, գեղեցիկ էր, տեխնիկապես հագեցած, բայց Էլի անգոհ ջուր էր ֆիլմերում։ Այո, նա փայլում է ֆիլմերում, իմ կարծիքով։ Արտավազդ։ Այո, արտավազդ։ Սա է, հա, լավագույն երիտասարդ դերասանուհու մրցանակը, իսկ որքան գումար տվեցին։ Գումար չկա արտավազդ մրցանակում։ Ամեն դեպքում այս տարի չկա։ Ոսկեզոծ է այս, հա, երևի։ Կամ մաքուր ոսկի է։ Երևի, բայց ամեն դեպքում շատ թանկ է ինձ համար այս մրցանակը։ Ես դերասանները որոշպես չեն ասում թանկ է, թանկ է, եթե բնակարան են տալիս, մեքենա են տալիս։ Դա թանկարժեք է, իսկ սա թանկ է։ Հա, հասկացա։ 7 տարի ես ոչ թե սպասել եմ, այլ 7 տարի ներկայացվում էի ամեն տարի արտավազդ մրցանակի, եւ չէի ստանում։
Բայց մի երկու տարի շատ-շատ սպասելիք եմ ունեցել, որ կստանամ, բայց չեմ ստացել։ Այս տարի ընդհանրապես չունեի, շատ հանգիստ, ամենավերջում նստած է ինձ համար։ Ասիր կրկին ինձ ես արդեն մտածում եի մյուս տարի ինձ կտան արտավազ մրցանակ, ամենաշատ ներկայացվող եւ չստացող, այդպես էլ են, չի անում մեկ-մեկ։ Բայց չէ, այս տարի ստացա բլեզ ներկայացման մեջ Մարիի դերակատարման համար, որը շատ մեծ հաճույքով խաղում եմ իհարկե, իսկապես շատ լավ աշխատեցի այդ ներկայացման վրա։ Եվ ահա խնդրեմ ստացա դիտելու։ Պետք է ասեմ, որ մենք արդեն հանդիսատեսի խնդիր գրեթե չունենք թատրոնում, շատ են գալիս։ Ոչ մի թատրոն չունի, ում հետ խոսում ենք, ասում են մեր դահլիճները լեփլեցուն են։ Բայց դա լավ է։ Երևանում 45 թատրոն կա, երևի միջին նստատեղերը 400-500 տեղ։ Նշանակում է բոլորը Երևանում երեկոյան դուրս են գալիս եւ ուղիղ թատրոն են գնում, այլ ոչ թե սրճարան կամ Զանգվիձով։ Չէ, այդքան քիչ բնակչություն չկա, որ բոլորը այդ սպառվեն թատրոնում։ Ճարունակ բնակչություն, ես նկատում եմ։ Ճարունակ բնակչություն։ Իսկապես, բայց մեր թատրոնում լեփլեցուն են դահլիճները ամեն դեպքում վերջին 1 տարում, 1.5 տարում հաստատ, որը շատ-շատ ողջունելի է եւ ուրախալի։ Այն ժամանակ մենք սարսափելի օրեր ենք ապրել թատրոնում։ Բեմում ավելի շատ են եղել դերասաններ, քան դահլիճում հանդիսատես։ Այո, այո, այսպես ներկայացում ունենք, որ մի 25 հոգի խաղում ենք, այտենց վարակույրը բացվեց, մենք շատ մի խոսքով չեմ ուզում հիշեմ այդ վատ օրերը։ Հիմա Փարքասո այդ առումով ամեն ինչ նորմալ է թատրոնում։ Նաև լավ նորություն էլ ունենք, այս մասին արդեն շատ ենք խոսում, բայց քանի որ մեզ շատ է ուրախացրել էլի երկար տարիներ, հա, սպասել ենք, հիմա արդեն այդ շենքի աշխատանքների գործընթացն է սկսվել, որը մեզ շատ-շատ ուրախացնում է։ Այսինքն գոնե 2 կամ մաքսիմում 3 տարի։ Այսինքն երբ որ դու կարող ես Գերտրուդ խաղալուց լինես, այդ ժամանակ շենքը պատրաստ կլինի եւ կունենաք շենք։ Այդքան ուշ։ Ինչքան ժամանակ են խոստացել, որ կկառուցեն։ Դե երևի 2-2.5 տարի ամենաուշը։ Չգիտեմ, կամ էլ պատասխանատու հայտարարություն։ Բարձրահարկ շենքեր էլիտար կառուցում են մի քանի ամսում, երևի թատրոնը, հա, 2 տարի։ Շատ մանրամասն պետք է աշխատել, որ շատ լավ շենք լինի մեր թատրոնի շենքը։ Սա սրա մասին բան չունեմ ասելու, ուղղակի գեղեցիկ է, կախել եմ։ Ծաղիկների մասին ունես բան ասելու։ Ծաղիկների մասին։ Երկրպագուները։ Ոչ, մայրիկս է նվեր ստացել։ Մայրս նույնպես դերասանուհի է։ Գիտեմ։ Այո, եւ վերջերս երևի ներկայացումից հետո, ճիշտ ասած, չգիտեմ։ Բայց մայրիկն է ստացել։ Չես ստացել։ Այո։ Լավ, այստեղ սա իմ փոքրիկ երեկոյան անկյունն է, որտեղ ես երեկոները լինում եմ, համակարգչից եմ օգտվում։ Այդպես հետաքրքիր բաներ եմ կարդում, կայքերում եմ սանիտարները։ Այո։ Հետաքրքիր է վիրտուալ կյանքը։ Չէ։ Չէ։ Իրական կյանքը ավելի հետաքրքիր է։ Ես հասկանում եմ, ինչու չես ընկերություն անում համակարգչի հետ այդքան լավ, որովհետև թատրոնի հանդիսականին է խլում այս ամենը։ Հա, խլում է։ Այո։ Մարդիկ ալարում են տնից դուրս գալ, ինչ որ ներկայացում։ Այդ այստեղից հետո կարդում են, գրվում է, որ լավ ներկայացում, ներկա գնացեք, նայեք, բան։ Եվ նաև օգնում է, ինչ որ առնում։ Օգնում է, այո։ Ես որ լավ ներկայացում եմ նայում, որ մի քանի օր առաջ նայել եմ, գրում եմ անպայման այդ մասին բոլորի ընկերներին եւ փորձում եմ նույնիսկ բարձրաձայնել միշտ ամենտեղ, երբ նայում եմ լավ ներկայացում։ Հավաքվում եք ընկերներով, ինչ որ ֆիլմեր եք դիտում։ Ֆիլմեր էլ ենք դիտում, այո։ Ինչ ֆիլմեր ունեք, խորտ կտաս մեր։ Բայց ես պետք է ասեմ, ես հանդիսատեսին, որովհետև նրանք այսպես խճճվել են այս սերիալների բազմությունից, այսքան, հա, ամերիկյան աղբից, որը մեզ առաջարկվում է անընդհատ այդ ֆաստֆուդ ֆիլմերից, դու մի խելացի բան խորտ կտաս։ Չէ, ես չեմ կարող տենց խելացի բան խորուր տալ, որովհետև ինքս այդքան ֆիլմեր նայող չեմ, այսինքն կան մարդիկ, որ հետևում են ամեն ինչին, բայց ասենք լսում եմ ինչ որ լավ ֆիլմ, վերջերս նայեցինք կինոթատրոնում ընկերներով հավաքվեցինք, մի ընկեր ունենք, ինքն է այդ գործերում շատ ակտիվ, մի անգամից ասեց գնանք լավ ֆիլմ կա, Շերլոք Հոլմս երկրորդը, գնացինք Մոսկվա կինոթատրոնում նայեցինք եւ իրոք շատ տպավորիչ էր, շատ հաճույքով, վերջին երևի ամենահաճույքով նայած ֆիլմս այդ է եղել, Շերլոք Հոլմսը։ Բայց ես այդքան ֆիլմերին հետևող չեմ գուցե դրանից, հստակ հաստատ ավելի լավ ֆիլմեր կան ու հետո եղել են, էլի։ Թաթերիկ, դու արդեն տարվա լավագույն երիտասարդ դերասանուհին ես։ Էլ ի՞նչ ձգտում ունես։ Ոայ, չէ, շատ ձգտումներ կա, դրանով չի սահմանափակվում։ Դերասանուհու ձգտումը առաջին հերթին իմ կարծիքով, որ ինքը միշտ բեմում լինի։ Միշտ խաղա, միշտ վարակույրը բացվի, միշտ լավ դերերով հանդես։ Չեմ հասկանում, ինչ է գտել բեմում, ծնվել բեմում։ Ես էլ չեմ հասկանում։ Ապրել բեմում, մահանալ բեմում, դա չի հիվանդությունը։ Ապրես։
հիվանդություն է ուրեմն։ Ես էլ չեմ հասկանում, դրա պատասխանը չկա։ Ոնց ենք ապրում, երբևէ քեզ հարց տվել ես, չեմ հասկանում, ինչի եմ ես ապրում։ Չէ, բայց այդքան կապված լինել թատրոնի հետ եւ թատրոնում լինել եւ ապրել թատրոնով, կյանքում այնքան հետաքրքիր բաներ կան։ Մենք հետաքրքրություններից էլ հետ չենք մնում, հավատա։ Թատրոնը իմ մասնագիտությունն է առաջին հերթին։ Պարզապես ես իմ մասնագիտությանը վերաբերվում եմ շատ լուրջ, շատ կարևոր ու գտնում եմ շատ ծանր մասնագիտությունը։ Ես ընտրել եմ այդ մասնագիտությունը, ուրեմն ազնվորեն հասկանալով։ Իսկ այն շատ հեղինակ կամ դերակատարում, որի համար այսպես երջանիկ կլինես եւ քեզ այլևս ոչինչ հարկավոր չի լինի։ Երազած դեր, հա, ինչպես այդ հարցը միշտ հնչում է դերասանների։ Հեղինակ, դեր։ Գիտես, ես երբեք ընդ որում տարիքային էլ չի եղել, որ ես ինչ տարիքում երազում եմ այս ինչ դերը։ Ես նման երազանքներ չեմ ունեցել։ Ես միշտ երազում եմ լինել բեմում, խաղալ բեմում։ Մեծ եւ փոքր դերեր քեզ համար չկան։ Իսկապես չկան, որտեվ ես ունեմ շատ փոքր դերերից, խնդրում եմ հետևես ու գաս նայես մեկ-մեկ մեր ներկայացումները, մինչև շատ մեծ դերեր։ Ես ուզում եմ ասել, որ դու հաճախ հրավիրում ես, բայց ես հանրապետությունում չեմ լինում, կներես, մոտ ապագայում մեկ ամիս այստեղ եմ։ Ուրա, ես քեզ լավ ներկայացնում եմ, անպայման կգամ։ Հենց այսօր եմ գովազդել։ Կարող եմ նույնիսկ գովազդել։ Դեմրում հենց այսօր էլ ունեմ ներկայացում, այնպես որ շատ ուրախ կլինեմ, եթե դուք լինեք։ Այսօր հենց բլեզն են խաղում, որի համար ես ստացել եմ արտավազ մրցանակը, իմիջալոց նաև ներկայացումն է ստացել տարվա լավագույն ներկայացում, այնպես որ համեցեք նայելու, այս ամիս էլի ունենք շատ ու լավ ներկայացումներ։ Լավ, իսկ չասացի, որ դերակատարումն է, որի համար պատրաստ ես։ Այո, այդ էի փորձում շարունակել, բոլոր ծայրահեղություններին։ Չէ, ես շատ զայրահեղությունների գնացող մարդ չեմ իմ տեսակով, բայց ես ուղղակի ուզում եմ խաղալ լավ դերեր, դերեր կամ ստանալ դեր եւ սարքել լավը, սիրով անել։ Ինչ որ ինչ դեր եմ խաղամ, ես ունեմ մի դեր, որը շատ-շատ սիրում եմ, որը իսկ այդ դեր, այդ դերակատարումը, դերակատարում չէ, կերպարը, համաշխարհային դրամատուրգիայի մեջ չկա, դա հնարած կերպար է, բայց դա իմ ամենասիրելի դերերից մեկն է։ Երեք Գրոշանոց օպերա ներկայացման մեջ Բրեխտի Անգլիայի թագուհու կերպարն եմ խաղում, որը չկա պիեսով։ Իրա մասին ուղղակի խոսում են։ Դա իմ սիրելի դերերից մեկն է։ Շատ խոսեցինք, գնանք խոհանոց, ընդմիջենք մի բաժակ բնական հյութ ընդեն։ Գնացինք, սիրով։ Տաթևիկ, հետևում ես չէ՞ մեր հաղորդումներին։ Այո։ Մենք 9-10 տարի գովազդում ենք Ֆլորինը։ Գիտեմ։ Շատ լավ բնական հյութեր են, որը կմպեիր այս պահին։ Այս պահին կմպեի խնձորի հյութը։ Խնձորի հյութ։ Ընդմիջենք, սառություն ես։ Այո, իհարկե։ Ընդմիջենք եւ խմենք խնձորի հյութ։ Տաթևիկ, շատ հետաքրքիր հաղորդագրություններ են թողնված սառնանի վրա, ինչ ես գրել։ Մի քանի օր առաջ մաման տանը չէր, ես հաց կերա դուրս եկա ու գրեցի։ Մամա ջան, շնորհակալություն։ Հայտիս ասում ես մամա, խոսքը դերասանուհի։ Հիմա կներկայացնեմ, իհարկե։ Գրել եմ մամա ջան, շնորհակալություն միշտ համեղ պատրաստելու համար։ Մի քանի օր հետո մեր Լիլին, քրոջս աղջիկը եկավ մեր տուն, տեսավ, հետո ինքը գրեց. Իմ տատիկ, շատ շնորհակալություն համեղ պատրաստելու համար։ Իմ սիրելի տատիկը։ Սա Լիլիի հաղորդագրությունը։ Մամ ջան, արի մայրիկիս ներկայացնեմ, մայրիկս շատ ավելի հանրությանը ծանոթ է, արի էստեղ, որովհետև դերասանուհի Արևիկ Սանթրոսյան, ում հեռուստադիտողը գիտի ավելի լավ, այո, որովհետև մայրը սերիալներում նկարահանվում էր, հիմա էլ է նկարահանվում մի քիչ։ Այդպես։ Ընդհանրապես հայ թատրոնում Սանթրոսյանների ազգանուններով դերասան, Սանթրոսյան ազգանով դերասանները շատ-շատ են, ինչով է պայմանավորվում։ Բոլորը մենք ենք։ Իսկապես դա որից է սա եկել։ Հայրիկս դե երևի դու այդքան լավ չգիտես, բայց հաստատ գիտեմ, որ քո հայրիկը շատ լավ սիրում էր իմ հայրը։ Հայ թատրոնի պատմությունը 5 եմ ստացել։ Ուրեմն գիտես, Արևիկ Սանթրոսյանի հանրապետության ժողովրդական դերասան, նրա զավակին է գիտեմ։ Արմենը, եղբայրս, Արմենի զավակները, իմ զավակները, գիտեք, աչքները բացում են թատրոնը տեսնում, այլ ուրիշ մասնագիտություն չեմ ճարտարապետ։ Արքին մասնագիտություն չեն կարող ունենալ։ Էդ ասեք, էդ ասեք։ Ես իհարկե երբևից չի մտկովս էլ չի անցել դեմ կանգնեմ, որովհետև տեսել եմ, եթե իրանք սիրում են Փառք Աստծո։ Ինչ չէ, Տաթևիկին սովորեցնում լավ պատրաստել։ Տաթևիկս դեռ փոքր է։
Պարվա լավագույն երիտասարդ դերասանուհի։ Երիտասարդ լավագույն դերասանուհի լինի կամ լավագույն խոհարար։ Բայց չէ, վերջերս ես ինքս ինձ համար բացահայտեցի, մինչև վերջին 1 ամիսը ես ոչինչ չէի պատրաստում, բայց Փարիզում, քանի որ մայրիկս հետս չէր, եւ ես ստիպված էի պատրաստել։ Եվ ռեստորանները թանկ էին։ Ահա, ես պատրաստում եմ եւ պետք է ասեմ, որ շատ համեղ։ Ես քեզ ասում եմ, չէ՞, հանգամանքները։ Փարիզում ով ասես կպատրաստի ամեն ինչ, կա իսկ Հայաստանում։ Լավ, հիմա ես կսկսեմ պատրաստել, որ ապացուցեմ, որ կարող եմ։ Չէ, մենք երկրորդ ծրագիր ունենք, մեր տարերքն է քաղցած այցելել մարդկանց բնակարան եւ խնդրել, որ ինչ-որ բան պատրաստեն։ Շատ համեղ ամամաս պատրաստում։ Ես դեռ այդքան պրոֆեսիոնալ չեմ, որ ձեր հաղորդման նորմը ստանաք։ Խանոցը լավը լինի, դու ինքդ կսովորես պատրաստել եւ մենք այցելենք։ Համեցեք միշտ, սիրով պատրաստենք ձեզ ընդունել։ Գնանք այստեղ։ Այստեղ մեր նկարներն են փոքրիկների։ Ես եւ Լիլին, Լիլին իմ թուլություններից մեկն է, եթե ոչ ամենաառաջինը։ Սս Արտաշեսվիչի հետ թատրոնում նկարել ենք Լիլին եւ շատ սիրում ենք։ Սա Հայկն է, մեր մյուս թորնիկը, Շուշանի բալիկներն են քրոջս Լիլին եւ Հայկը։ Մեր հրաշքներն են, մեր տան ուրախությունները։ Երբ մի երկու օր նրանց չենք տեսնում, արդեն ես ու մաման իրար հետ վիճում ենք։ Չգիտեմ ինչու ներվերից։ Հոգով համակել ենք իրար գլուխ։ Ջերմ լավ հար, մեկս մեկին օգնում, մեկս մեկին։ Դերասանուհիներով ինչի՞ շուտ եք վիճում տանը։ Ռեժիսորների մասին եք քննարկում եւ վիճում։ Այդտեղ ենք քննարկում, դե տարբեր թատրոններում ենք աշխատում։ Բարեկամական կապեր կան այդ թատրոնի հետ, թե բոլոր թատրոններից էլ այսպես։ Բարիդրացիական։ Ճշնամորեն մեկը մյուսի նկատմամբ։ Իմ բախտը բերեց այն իմաստով, որ Վիգենը Ստեփանյան անցավ տարի բեմադրություններ անում համազգայինում, մեզ համազգային թատրոնում, եւ ես հրավեր կստացա այդ ներկայացման մեջ խաղալու։ Ձեր ձեր թատրոնից չազատեցին ձեզ։ Չէ, չազատեցին։ Բարեբախտաբար չազատեցին։ Որովհետև գիտեք, չէ, բեմադրիչները, ռեժիսորները շատ խանդով են լցվում եւ վերաբերվում իրենց դերասաններին, երբ որ նրանք ինչ-որ ուրիշ թատրոնում են խաղում։ Հանկարծ պարզվում է, որ մենք շատ շնորհքով ենք։ Իրենց համար իրենց թատրոնը ամենալավ թատրոնն է։ Այնպես որ։ Չէ, այդ մի դերով մամային հրավիրեցինք մեր թատրոն, որը շատ լավ ներկայացում է, էլի իմ սիրելի ներկայացուներից մեկն է։ Միչայլոց, ես այնտեղ գրեթե դերակատարում չունեմ, բայց իմ սիրելի ներկայացումներից մեկն է դա։ Մաման է խաղում։ Իսկ ձեր թատրոնում վատ ներկայացում չկա, օրինակ եթե մրցանակը բաշխություն լիներ, ամենավատ ներկայացման համար։ Վատ, ուղղակի անունը պետք չի նշել ռեժիսորին, բայց հետաքրքիր քո կարծիքը կա այդպեսի ներկայացում։ Ուղղակի կա ներկայացում, որը իմ ճաշակին չի համապատասխանում։ Քո էսթետիկային։ Այո։ Ես քո հետ համաձայն եմ, Հայաստանում 94% ներկայացումներ իմ ճաշակին չեն համապատասխանում, դա մեծամտություն չէ։ Դա էլ նշի։ Հա, ես շատ չեմ նայում։ Դրա համար նայես կարող է 90%-ը չհամապատասխանի։ 4%։ 4%-ը հիմա կամ պետք չի տենց ասել։ Կա։ Ես այսօր երկան ներկայացման եմ հրավիրված, կարծում եմ կգամ, անցնենք այս կողմ։ Որ քիչ առաջ ասեցի, 3 սենյակ ենք սարքել մեր բնակարանը, սա մեր 3-րդ սենյակն է, մայրիկիս գողտրիկ անկյունակը, ինչպես ինքն է սիրում ասել։ Խնդրեմ, այստեղ չնայած շատ փոքր է, բայց մայրիկս այստեղ է դասավորվել, այստեղ քնում է, իր հերոստացույցն ունի, իր հարդարման պարագաներն են այստեղ փոքրիկ, բայց շատ հաճելի անկյուն է։ Սա մայրիկս էլ ունի ոսկե մեդալ թատերական գործիչների միությունից։ Այո, անցած տարի ստացավ։ Դա է։ Իսկ որտեղ այդ ոսկե մեդալը կա։ Մենք իսկապես ոսկի է։ Չէ, ոսկի չի։ Չէ, ոսկի չի։ Իսկ իսկապես ոսկի է։ Բայց կարող ենք ասել ոսկի։ Բայց մեդալը կա։ Դե կասենք ոսկի։ Էսերից այդքանն ունենք ասելու։ Համար ոսկի է, որ գնահատվել եմ ես եւ ստացել եմ։ Ահա, գնանք իմ գողտրիկ անկյունակը ձեզ ցուցադրեմ։ Գնանք տեսնենք։ Մենք գնանք քո սենյակը, բայց մինչև գնալ էր այստեղ ինչ-որ արցաններ ունես քայտից, մի քիչ մեկնաբանիր։ Արցանը Մոսկվայից եմ բերել, IKEA ֆիրման, եթե ծանոթ ես։ Մի գովաստի պես չի։ Չէ, ուղղակի սա իրենց լոգոն է, բայց ինձ շատ դուր եկավ, ինչ որ մի հետաքրքիր արվեստի շունչ կար մեջը։ Եվ ես էլ սերն եմ ուզում հասկանալ, չեմ հասկանում, երևի կարևոր չէ։ Երևի էական է, չի։ Ուղղակի գեղեցիկ է, հետաքրքիր է։ Իսկ այս մեկը իմ մրցանակներից է էլի, բազե երիտասարդական համահայկական փառատոնում ես ստացել եմ բան, առաջին մրցանակը բեմական խոսքից, ասմունքի, այսինքն մրցույթում, սա իմ մրցանակն է բազայում։ Ասմունքում ես։ Էի։ Էի, հիմա ոչ։ Ինչ որ վաղուց չեմ ասմունքել, երևի պիտի ուղղակի նոր շունչ տամ։ Այստեղ ես Հովհանես Թումանյանի
Այո, Հովհաննես Թումանյանից։ Գրադարանից հա դպրոցական ինչ-որ բան է, թե խաղում ես ինչ-որ բան հիմա դրա համար ես ուսումնասիրում։ Ոչ, Հովհաննես Թումանյանի գիրքը իմ սեղանի գիրքը ասվածն է, իսկապես, որովհետև միշտ էստեղ է կամ իմ կողքին, ես այս գիրքը անգիր գիտեմ, բոլոր պոեմները եւ բանաստեղծությունները, բայց ժամանակ առ ժամանակ իսկապես կարիքի պես մի բան է գալիս, կարդալ եւս մեկ անգամ վերընթերցել Հովհաննես Թումանյան, որովհետև այնքան կյանք, այնքան ապրված, այնքան փիլիսոփայություն, որ Թումանյանն ունի, իսկապես ինձ համար սեղանի գիրք ասվածն է։ Սա ինչ-որ պիեսներ են, որոնց կարդում եմ, անդրադառնում եմ, դասագրքեր, այդպիսի բաներ։ Այստեղ ինչ ունեմ, այստեղ հետաքրքիր ալբոմ ունեմ, այսպիսին մեր նկարների, սա Դավիթ Մինասյանի քանդակներից է, մեր թատրոնի գլխավոր նկարիչն է, քանդակագործ, վստահ եմ գիտեք, ինքը անցած տարի արեց այս բաները, քանդակները, եւ ես սիրեցի ու տանը պահում եմ։ Ահա։ Այստեղ բոլոր երիտասարդ աղջիկներին, ովքեր ցանկանում են արվեստում լինել, դերասանուհի դառնալ, ինչ խորհուրդ կտաս, ինչպես դառնան լավ դերասանուհի։ Ինչպես դառնան լավ դերասանուհի։ Խորհուրդս միայն հետևյալն է, որով ես էլ առաջնորդվում եմ, այնինչ անում են, այնինչ կընտրեն իրենց ճանապարհին, եւ եթե ընտրում են դերասանուհի լինելու ուղին, պիտի գիտակցեն, որ դա ճակատագիր է, ոչ թե ինչ որ թեթև մասնագիտություն, չէ, մասնագիտություն է, բայց ճակատագիր կերտող մասնագիտություն է։ Այդ գիտակցմամբ պիտի մտնեն թատրոն, արվեստ եւ անեն ազնվորեն իրենց գործը։ Այդքանն է իմ խորհուրդը։ Իսկ պրոֆեսիոնալ կրթություն դու կարծեմ թե ավարտել ես մեր թատերական ինստիտուտը, չէ՞, Երևանի։ Թատերական ինստիտուտը Սոս Սարգսյանի կուրսում եմ սովորել, Դավիթ Հակոբյանի իմ դասախոսներ դերասանի վարպետության, շատ ուրախ եմ, որ իրենց հետ եմ աշխատել, շատ, որովհետև այսօր եթե ինչ-որ դերեր եմ խաղում, ինչ-որ ձևով։ Ինչու եմ ասում թատերական ինստիտուտի մասին, որովհետև շատ շատերը հիմա փողոցում ասում են, է ինչի համար է պետք այդ 5 տարին սովորել, եթե փողոցից դերասան են վերցնում եւ դարձնում, նկարում են ֆիլմերում եւ աստղ է դառնում, եւ նույնիսկ կան տարբերակներ, երբ որ իսկապես հաջող են, հաջողված այսպեսի փողոցից բերված դերասաններ լինում են։ Ինչ կարծիք ես այդ ամենի մասին։ Այդ ամենի մասին ես շատ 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 ցավով եմ վերաբերվում դրան։ Ցավով թե խանդով։ Չէ, ինչ խանդ, ինչին խանդ։ Եթե փողոցից այսպես դու 5 տարի սովորել ես կամ ոչ, խոսքը քո մասին չի, ընդհանրապես 5 տարի մարդիկ կրթություն են ստացել եւ առանձնապես մի բանի չեն ասում, եկե փողոցից ինչ որ բարի տես մի աղջնակ հայտնվում է սերիալում եւ այդ դա չդարձավ դերասանություն։ Բարի տես աղջնակը հայտնվեց էկրանին ընդամենը։ Բայց դա դերասանության հետ որևէ կապ չունի, էլի եմ կրկնում, շատ բարդ մասնագիտություն է։ Ես շատ ցավոտ եմ վերաբերվում դարձին, նույնիսկ չեմ ուզում խոսել, այդքան տհաճ է։ Դրամատուրգությունը տնկավ, ես տեսնում եմ։ Հա, ընկնում է, եկեք ուրիշ բաներից խոսենք։ Մենք մի բան ընդմիջենք դրամատուրգությունը տեղը։ Երաժշտություն ես նաև լսում։ Երաժշտություն եմ նաև լսում, բայց էլի մելոման չեմ, ինչպես ասում են, բայց հիմա օրինակ հենց այս պահին վստահ եմ, որ բանա Beatles-ի Yesterday։ Հա, ես ժամանակ առ ժամանակ ուղակի սիրում եմ լավ երաժշտություն լսել, որը վստահ եմ Beatles-նա մեկը։ Մի քանի դիսկեր ունեմ, Sting ունեմ, Beatles, Charles Aznavour, այդպիսի։ Սրանց լավ երաժշտություն դժվար է էլ մտածել դեռևս։ Դրամատուրգությունը փոխվում է պաստառ։ Այո, այո, այո։ Պես արդեն պայծառացավ եւ մոռացավ, որ փողոցից դերասանները։ Այո, լավ, անջատ եմ, որ ցայնը չխանգարի։ Հա, մոռացա միանգամից, համենայն դեպս Beatles-ի ֆոնին։ Ինչ տեսարան ունես Կոպատուանից։ Պատուանից տենց շատ տպավորիչ տեսարան չունեմ, շենք է, մի քանի ծառեր։ Այս մյուս շենքում ապրում է իմ գոհեգան Արման Նավասարդյանը, մեր դերասան թատրոնի, ում հետ շատ հաճախ հանդիպում ենք երեկոների միջայլոց, որ ասում եմ գալիս են, Արմանն էլ են գալիս, ես եմ իրենց հետ գնում, մի երկու շենք ներքև Քերիս է ապրում, ժողովրդական դերասան հանրապետության Արմեն Սանտրոսյանը, այնպես որ մոտ ենք, այսպես շատ սիրում ենք այս թաղամասը, ավան առինչ թաղամասը, իսկապես սիրում եմ, շատ մաքուր է, շատ հաճելի է, շատ հով է։ Ես միշտ մտածում եմ, որ եթե երբևէ տուն գնեմ, ավան առինջում կգնեմ, բայց այդպես չստացվեց, քանի որ կառուցվում է ուրիշտեղ։ Միևնույնն է, իմ սիրելի թաղամասը։
դեպ շատ հետաքրքիր է, դիմացի պարզվանից կարող են տեսնել, թե ձեր տանը ինչ է տեղի ունենում, դուք ձեր հարևանների հետ շփվում եք, կա այդպիսի ընկերություն եւ ոչ շատ, քանի որ ժամանակի առումով ամեն օր առավոտից դուրս ենք գալիս, ես էլ մայրս էլ շատ աշխատում ենք, հաճախ չի որ տանն ենք լինում, բայց երբ տանն ենք, երբ կարիքը կա, երբ իրենք կարիք ունեն մեզ հետ շփվելու, սիրով միշտ շփվում ենք, սուրճ ենք խմում, զրուցում ենք, քննարկում ենք, իրենք մեզ շատ սիրում են, որովհետև դերասաններ ենք, գալիս են մեր ներկայացումների։ Հա, հարևան է։ Դուրս եցեցին, գուցե հարևանն է, տեսնենք ով է։ Ով է? Հարևանուհին, տեսակ։ Հիմա։ Մի ոպե։ Այո։ Ոյ, ոյ, ոյ։ Չի սпасում հաղորդումնա Նարջան։ Ինչու՞։ Իմ ամենալավ հարևանուհինն է։ Հենց խոսեցինք այդ թեմայից ու դուրս ծեծեցիր, գիտես չէ, բայց չի ուզում իրեն նկարել։ Քիչանց սուրճ ենք ըմպելու, համեցեք։ Քիչանց կգա սուրճ ըմպելու առանց տեսախցիկի, հա։ Այստեղ ես դու մտքերով արթնանում։ Այո, սա էլ իմ փոքրիկ գողտրի կանգյունակն է, որտեղ ես քնում եմ, որտեղ հանգստանում եմ։ Այդպես իմ հարդարման սեղանը։ Գունավոր, միշտ շատ գունավոր երազներ եմ տեսնում։ Միջից շատ ուշ եմ քնում, ինչպես երևի, չգիտեմ, ասում են դերասաններից շատերը, բայց չեմ հասկանում ինչի հետ է կապված։ Բայց ես էլ ուշ եմ քնում։ Եթե նրանք դեմում չեն բավարարվում, այսպես իրենց լիցքերը չեն թափում դեմում, բարդ է քնել։ Հա, երբ որ անպատասխան հարցեր են մնում։ Գուցե բայց առավոտյանը շատ շուտ եմ արթնանում ամեն օր, քանի որ աշխատանքի եմ կամ ձայնագրության կամ դասի քոլեջում։ Բարդ է արթնանում թե։ Հա, բարդ, բարդ, սուրճով, մեծ բաժակով սուրճ, մայրիկի քնքուշ ձայնը, որ առավոտյան քնքուշ չի տվում։ Սա վենետիկից եմ վերել էս դիմակը, էլի այդ շարքից է։ Փոքրիկ, այստեղ պատմելու։ Ղազար գրզի գնացիր։ Իհարկե գնացի։ Եվ ինչ զգացողություն ունեիր, երբ որ ոդքը դրեցիր այնտեղ։ Հպարտ էի շատ մեծ զգացողություններով այստեղ։ Իսկ այն պահին, երբ որ ասեցին վճարիր, որ այստեղ քայլես, ինչ եղավ քեզ։ Ասել է։ Այո, 6 եվրո պետք է վճարեիր, որ մտնեիր այնտեղ։ Բայց ես չեմ հիշում նման բան։ 2 տարի առաջ եմ եղել, կարող նոր են սկսել վճարել։ 20 օր առաջ այդպես է։ Հա, ամեն դեպքում։ Այստեղ իմ դիպլոմները, պատվոգրերն ու մրցանակներն են, որոնք ես այդպես կախել եմ, սա պատվոգիր եմ ստացել վերջերս Հանրապետության Մշակույթի նախարարությունից, որպես հայ թատերարվեստում հերում չեն տեսնում, մի խոսքով։ Նրանք հետևում են քո գործունեությանը, հա, մշակույթին։ Դե, կարծես թե։ Անկեցես։ Շատ ճաշակով է պատվոգիրը, դե, պետք է նշեմ։ Շատ ստերակալց։ Դա մրցանակ է, որ Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտում եմ ստացել կանացի 2000 հա լավագույն դերակատարման համար 2003 թվականին Շխոնց Միրան ներկայացման մեջ։ Սրանք բազե ճամբարից եմ ստացել էլի, սա ջոկատի հաղթող առաջին տեղը գրավելու, սա ամբողջ ճակատում առաջին տեղը գրավելու համար։ Սա դիպլոմ վարչապետի կողմից եմ ստացել, որպես ազգային ստեղծագործող կատարող, այդպիսի դիպլոմ եմ ունեմ։ Մի խոսքով բազայից 3-4 մրցանակ ունեմ։ Այստեղ ունեմ հետաքրքիր, ինչ ունեմ ձեզ, սա մոմ է, որ էլի ընդունություններից մեկն է, Փարիզի Աստվածամոր տաճարից եմ բերել, սիրում եմ շատ սա, այսպես տիկնիկ է, կարոն է նվիրել մեր դերասաններից ծննդյանիս օրը։ Ա, այս տիկնիկները ցույց տամ, սրանք շատ կարևոր տիկնիկներ են։ Աղջիկ եւ տղա, ուրեմն նրա անունը Անուշիկ է, սա Արամ երևի։ Արամը սիրում է Անուշիկին, իսկ Անուշիկը Արմենին։ Իսկ Անուշիկը Ահա, հետաքրքիր է։ Իմ ձայնով է խոսում Անուշիկը։ Ամեն առավոտ ինձ ասում, որ միասին նորից խաղանք։ Ես եմ խոսում։ Արդեն հայերեն տիկնիկ։ Այո, սա նույնպես ես եմ խոսում տղա։ Սրանք իմ տիկնիկները, որոնց սիրում եմ ես շատ։ Իսկ հեղինակային, հա, տոկոսներ ստանում ես։ Հեղինակային վաճառքից։ Ոչ, ձայնագրվելուց միայն։ Բոլոր երեխաների մոտ դու կաս պաստոր։ Հա, տանը կամ նույնիսկ մեկ-մեկ ընկերներս ասում են, ամբողջ օրը քո ձայնը լսում ենք թատրոնում, հետո գնում ենք տուն տիկնիկից նույնպես։ Էս մի շատ էլի թանկ նկար է, Սոս Սարգսյանի հետ եմ նկարված մեր թատրոնում։ Ում շատ-շատ սիրում ենք մենք իհարկե, մեր պապիկն է ինքը։ Եվ այդպես։
Սա իմ հարդարման սեղանն է, այստեղ ինչ ունենք ցուցադրելու, ահա, օծանելիքներս են, ինչպես նշեցի արդեն, առանձնապես ոչինչ չկա էլ այստեղ ցուցադրելու. Գիրքը, խոսեմ գրքի մասին, հիմա այս են գիրքնա, որ այս պահին եմ կարդում, ընկերուհիս է տվել, մեր թատրոնի գրիմյորը, խորուրդ տվեց, ես դեռ այստեղ չէի, Skype-ով խոսում էինք, ասեց, որ գաս լավ գիրք եմ տալու կարդաս, փաստորեն ես չէի կարդացել, չնայած Օսկար Ուայլդ շատ կարդացել էի, բայց սա չէ, կոչվում է Իսպվից, վստահ եմ դու կարդացել ես ու գիտես շատ հետաքրքիր կարդում եմ, մի քանի օրից կվերջացնեմ, կամ գուցե այսօր կամ վաղը. Եվ որպես վերջաբան? Այո, որպես վերջաբան ինչ ասեմ? Ինչ ցանկանում ես, ինչ սրտիցդ գալիս է? Որպես վերջաբան ասեմ, որ շատ շնորհակալ եմ, որ եկաք, շատ հաճելի էր, ուզում եմ, որ մենք եվրոպաներից երբեք չհիանանք, մենք սիրենք Հայաստանը, լինենք Երևանում, ստեղծագործենք, մեր գործով զբաղվենք, ամեն մեկս զբաղվենք մեր գործով. Եվ այս դեպքում ամեն ինչ կլինի հրաշալի։ Ոչ միայն Երևանում, նաև Դիլիջանում։ Դիլիջանում և Ստեփանավանում և Մեղրիում։ Շնորհակալություն, համեցեք միշտ։ Շնորհակալություն, ես տեսնում եմ, որ այնտեղ շատ արագ կերպով սուրճի համար սեղան, հա, նախատեսեցիք։ Անպայման, սա դեր սուրճի սեղանն է։ Պետք է շարունակենք, դու փորձի էր կարծես։ Հա, ես փորձի էի, բայց ես… Ջան, լուրջ ես վերաբերվում մասնագիտությանը։ Այսօր յուրահատուկ օր է, Սուրեն ջան, եկել եք մեզ հյուր, հետո միասին կգնանք ներկայացման, ես կխաղամ, դու կնայես։ Ցտեսություն, շնորհակալություն, շատ հաճելի է։ Հուսով եմ նոր տուն կունենանք, նորից կգանք մեզ մոտ։ Անպայման, ցտեսություն։ Իհարկե շատ ողջունելի է, որ տարվա լավագույն երիտասարդ դերասանուհին այդքան հայրենասեր է։ Իսկ ձեզ հետ ինչպես միշտ Դավիթ և Սուրենն էին։ Առայժմ։